Խնդրում եմ ներկայացրեք ձեր կարծիքը ամսի 30-ին կայանալիք արտահերթ ընտրություններին հավաքանու դուք ինչպես եք տեսնում այստեղ ընդդիմության շանսերը եւ իշխանության արդյոք ժողովուրդը պետք է գնա ընդդիմությանը ձայն տա ինչու եւ եթե ոչ իշխանությանը էլի ինչու Այս 7 տարվա մեջ ինչ երի որ երկրի համար հեչ մի բան ինչ ինքը ընդրվել է ինքը մենակ բարի միլիցիայությունն է ավելացրել, բարիգներին է ավելացրել, փողոցներին է պարգծրել, ժողովուրդն այո, ճիշտ եք ասել, հեչ մի բան, լավ բան չի երկրի համար։ Դուք մտածեք, այս կոմունալը, այս չաշխատելը, այս հանգացումը, Այս թուրք լրագրողների նոր մեր չեպից գումար կհայտայտեն կգողնա այս օրվա դրությամբ կուդան լրագրողներին կբերեն որ կուկան երկրի մեջ է կխնդան ծաղրեն ժողովուրդը աշկի առաջ ձեր կառնին այդիկ մտածեք ինչ պետք է որ մենք կկործանվենք ազգությունը կեշտա թուրք համետների մտածել ուղղությամբ կեշտան թուրքի ձերքի տակը պետք է ապրեն։ Կարելի է ասել, որ Գյումրիի ընտրությունները որոշիչ է լինելու եւ քվեն տալուց կարող է փոխվել նաեւ Հայաստանում։ Խնդիրն է, ասք կուզեմ որ ճիշտ ընտրություն կայացնեն։ Գյումրիում երկար եք ապրել։ Ոչ մի ձայն, ոչ մի բան։ Քանի հոգի կան զոմբիացած, կորցրած իրանց, ինչ այնտեղ լույս կկաբեն, շիբին կփռեն, գիտեն ադոր համար իրանք պետք է լավ ապրեն, չէ, այս սեզոնը կպրզնեն այդ շիբինն է կվերջանա։ Կուզենայի ձեր կարծիքը հարցնել։ Ոնց եք տեսնում առաջիկա ընտրությունները, համայնքային նշանակության խնդիրները ով կարող է այստեղ լուծել։ Շատ բարի, ես առաջինը կուզեի դիմեի հայ ազգությամբ, որպես այլաս կոչ կենեի որ այսօրվա իշխանությանը չընտրեք, գնացեք ում կուզեք ընտրեք այսօրվա այս իշխանությունը մի կընտրեք, այդքան բան։ Ես այսօրվա ընդդիմությանը կտեսնիմ ամենաճիշտ ընտրությունը, որ ես լավ բաներ եմ տեսել քաղաքի մեջ է երած, դուր համար ես պետք է շտամ իմ ուզածս մարդուն ընտրեմ։ Նախ մի խնդրանք ունիմ ժողովրդին մի ադամ լավ մտածեք, ձեր ապագայի մասին մտածեք, ձեր երեխեքին, ձեր երկիրի մասին որ եկուց շատ վատ բան կսպասվի, եթե դուք չընտրեք լավ ճիշտ մարդուն։